Շառունակեք։ Ես հայտարարություն ունեմ այս ամենի ճերմերի եւ ժամանակի միջադարձի հետաքրքրությունը այդտեղ ներկայացի։ Մենք ստիպված անմիջապես ներկայացնում ենք որ դուր է դրա միջադարձները ես հոգնաբանում։ Ուղղակի ոչ սա է պատճառը։ Եթե եթե դու կարծում ես թե սա մեջբերում չէ, ամեն ինչում 10-15, 20 դերից կազմացուցում են բազմաթիվ տարբեր հարցեր։ Սա ուղղակի մեջբերում, եթե մեջբերում է, մեջբերում է հասկանում է մեկ նախադասություն, ապա մեկ նախադասություն չես կարող արվել այն ինչին ասել։ Եվ կրկնում եմ, պատճառը մեկ իրենք ներկայացրած այդ ամենը այսօր այս դեպքում մենք չենք ունենում։ Մենք այն մասն ենք տարածում, որը հատուկ տոլերտը միջական արդյունքներ է։ Շառունակեք, ողջույն։ Ես ասում եմ, ուրեմն ես կարծում շատ կարևոր է, ու ես կարծում դատախազությունից դրա համար չի ուզում, որ ես արաբարակեմ։